Ակումա որ մենք այլ երբ չունենք իրոք ծարիակ հայրեր երբ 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 գնալ, որտե մենք սարունակում ենք հայրենի չունենք, մեր հանրությունը պետքը Հաստանա և Արտմանա, Արտմանա Ես ձեր համաձայն եմ ձեր հաստատումին, բայց իվերսո բարձրագույն պաշտոնատար անձին, անձինս, Հայաստանի Հանրապետության պետական անձինս, ինչու մինչև հիմա ծանրագրական պարտի տապալման հարցով Նիկոլ Փաշինյանի մեղադրանք չի ասել։ Ինչու չի մտածում, դրա պետք է շատ որ խաղը տարօրինակ մի բան ասել։ Էն ինչ որ եղավ էս ընթացքում, էս 44 օրվա մեջ։ Էս ստի 44 օրը, որի արդյունք եղավ էս պայքարակությունը, որը մենք։ Որտեսում մեր հայրենիքի արցախյան հատվածի գրեթե 70%։ Եվ դա վերջը չէ։ Դեռևս գործնում ենք ամեն օր, տեսնում ենք փաստերով և գործնելու ենք։ Մեր երկիրը, մեր հայրենիքը վտանգի մեջ է, կախված, այսինքն գլխներից կախված է, ոչ մի բան չփոխվում։ Այս ամեն ինչի հետ մեկտեղ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը շարունակում է մանիպուլացնել հասարակական կարծիքը և այսօր մի հատ թազա նոր թեզա գցել, որը ես կանոնում չի գնում, սրիկայություն։ Ասում է, հանրությունը չողջունեց անդիմության պահանջի ընդհրաժարականը, դրա համար ես չեմ ուզում ընդհրաժարականը։ Սա հերթական սև ու սպիտակի բաժանումն է, սա հերթական նախկին ներկա բաժանումն է, այսինքն էլի հանրությունը ցույցում է, ասում է, որ այկանին հրաժարական պահանջողները ու կան հրաժարական չպահանջողները, բայց հարցը դրա մեջ չի, ու ինքը դա կարողանում է խաբել, հիմա պետքի պատմեցես ամեն ինչը։ Հիմա եթե ինչ-որ մի իրավապահ մարդիկ, որը ի պաշտոն է պարտավոր է իրականացնել իրեն վերապահված լիազորությունները, մի պատասխանատվություն կանչել այս կամ այն անձի, անկախ նրանց բաղեցի պաշտոնից, դրա համար է իրավապահ համակարգերը ապա քաղաքական են։ Հիմա պատկերացրեք, գլխավոր դատախազ, ազգային անվտանգություն, դատարաններ և այլն և այլն, ինչ-որ մի բան անեն, դուրս է գալու գոռա ասի, այս նախկինները, ռևանշիստները, ես չի գնամ ինձ, էլի մանիպուլացնելու է հասարակական կարծիքը, էլի մարդիկ փորձելու են, բացատրեն, ասեն, քրկում ենք մենք Նիկոլին նախկինների, էլի այդ սուրբ թեզը, Նիկոլին ինչ արել, հոգեբանորեն մարդկանց մեջ մտել է խղճի զգացումը, ինքը մեղ կա, ինքը միշտ մեղ կա, է որ ասեց պատրաստում են, նախապատրաստում են ինձ սպանեին, ինքը շատ լավ գիտեր, որ ոչ մի չէ նախապատրաստում իրեն սպանել, կարա մի օրով նստացվեցի, ոչ մի ապացույց չբերեցին, արդեն 7 օր, 8 օր անցել է, մի հատ չեն կանչել, քննությանն է, քննչական գործողություն չեն արել, ոչ մի բան չեն արել, այսինքն նպատակը որն է, ոչ շուտ չէ հարություն ստեղծել, որ եկան կառավարությունը գրավին, առանձնատունը գրավին, հիմա էլ իրան ուզում էին սպանեին, ասեն Նիկոլը մեղ կա, այս մարդը չի հասկացել, որ ինքը պետք է ընդդիմադիրի դերից դուրս գա և դառնա պետական գործիչ, պետականամետ մարդ, պետություն սիրով, պետություն հարգով, պետության կարիքներով ապրող, խափում է, արդեն ուղղակի ամոթ է, մենք անընդհատ խոսում ենք մի մարդու մասին, ով մեր երկիրը տարեկ կործանել է, անընդհատ խոսում ենք, ու հասարակությանը կործում ենք համոզենք, որ ժողովուրդ ջան, ախր սենց չի իրավիճակը, սենց է, սենց է, ու ոչ մի փաստարկ չի բերվում, ինչի սենց էր, այլ բերվում է մի բան,
Այս սրանք պաշտոնի կռիվ են, դուք պաշտոնի կռիվ եք անում, եկել եք ծայրահեղ քայլեք դիմել, Գերամը պաշտոնի կռիվ է անում, ես պաշտոնի կռիվ եմ անում, ես չեմ կարում հասկանալ. Ես Թոշակի ասնելուց հետո բազմաթիվ առաջարկեր եմ ստացել այլ տեղեր աշխատելու, չեմ համաձայնվել բազմաթիվ պատճառով, բայց ձեր ամբողջ ասացի ես մեկ նախադասության կբնութագրեի, որ Նիկոլ Փաշինյանը չի վերադարձել իրատեսական կյանք, նա դեռ պոպուլիստական կյանքի մեջ է և այդ շնչով է շնչում։ Իսկ ինչ վերաբերում է այն վիճակին, որ այսօր ստեղծվել է, դրա մեջ բոլորս, այդ թվում նաև ես, ունենք մեր մեղքի մեծ բաժինը։ Երևի ամենամեծ մեղքի բաժինը ես եմ։ Եվ ժողովրդին իրականում պետք է ասենք, որ ժողովուրդ ջան, սխալվել ենք։ Ես էլ իմ մեղքի մեծ բաժինը ընդունում, եթե հիշում եք 18 թվականին մայիսի 2-ին, երբ որ առաջին քննարկումը պետք է լիներ խորհրդարանում, ինձ հրավիրել էին հումեր հեռուստատեսություն, որպեսզի ես բացատրեմ, թե սահմանադրական ծանրադրությունը ինչ կարգով է վարչապետի նշանակումը նախատեսում, և երբ որ հարցրեցին, պարոն Բալայան, ինչ է լինելու, եթե հանկարծ այսօր չընտրեն Նիկոլ Փաշինյանին, ես ասեցի, Աստված չանի, որ այսօր չընտրեն։ Իմ մտահոգությունը մի բան է, որ հանկարծ քաղաքացիական պատերազմ չլինի, մերոնք սկսեն հայ արյուն փակելը, այդ առումով գտնում է, եթե ժողովուրդը ցանկություն ունի իրեն ընտրել, ուրեմն պետք է խորհրդարան ընտրի, բայց այսօր միանշանակ պետք է ասեմ, որ այս նույն ժողովուրդը ասում է, դու մեզ տվեցիր 5000 զոհ, հերոս տղաների զոհ, կրճատեցիր մի ամբողջ սերունդ, տապալեցիր մեր արտաքին և ներքին քաղաքականությունը ամբողջությամբ, մեկուսացեցի մեր պետությունը միջազգային հարաբերություններում, և իմ համոզմունքը նա է, որ ինչքան շուտ ինքը հրաժարական տա, այնքան կշահի մեր ժողովուրդը։ Ի վերջո ժամանակն է, որ գա մարդ, որը կարողանա միջազգային արենայում մեր երկրի Ես ասում եմ, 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 ես